junto, y vamos a después. Գյումրու գեղարվեստի ուսումնարանում տեղակայված 34-ի 74 ընտրատեղամասի 1369 ընտրողից մեկն է Սամվել Բալասանյանը։ Ընտրատեղամասը եկել թորնիկի հետ քվյարկել հանուն Գյումրու ապագայի։ Ես ուրիմ թորնիկների հետ էի, հանուն իրենց ապագայի, հանուն մեր քաղաքի, ինչ ասեմ, որտեղ ես գիտեմ իմ աշխատանքը ազնիվ, անաչար և շատ աշխատանք կատարեցի այս 4 տարիների ընթացքում, շատ։ Մասնակցության ցուցանիշն այստեղ բարձր չի համարվում, կեսօրն անց ընդամենը 118 ընտրող էր եկել տեղամաս։ Ակտիվությունն է մեծ, չէ՞։ Այնուամենայնիվ սպասում ենք, որ կոնը 30-ի շեմը կանցնի։ Ես այդպես եմ կարծում, 30-40-ը, եթե ժամային հաշվարկենք տանում, արդեն ժամը մոտենում է 13:00-ին, եթե ունենք 120-ին մոտ ընդրող, 118, նշանակում է 2 ժամ 100 ընդրող էլ ունենալու պարագայում, 400-500 ընդրողից ավելին չենք ունենա։ 34-ի 74 ընտրատեղամասում ընտրախախտման 2 դեպք է գրանցվել։ Ըստ հանձնաժողովի նախագահի, մեկը հավանաբար հանձնաժողովական է անիրազեկության, երկրորդը քաղաքացու մեղքով։ Մեկը վերաբերվում էր ռուսական անձնագրով քվեարկությանը, ըստ երևույթին հանձնաժողովի անդամը պարզապես անձնագիրը չէր տարբերել, և մեկը շատ ծերկին, քվաթերթի գում չգիտեմ էլ անգամ ինչ նշան է արել, ինքը իրեն լիդերին էր ուզում ու ծրարի վրա փորձում էր գրել։ Երբ ասացին, որ չի կարելի, ինքը ծրարը չգծեց արկղը, մենք ստիպված ծրարը մարեցինք, իրեն տրամադրելով նոր ծրար։ 2 դեպքում էլ կազմվել է համապատասխան արձանագրություն, որևէ այլ խնդիր ընտրական տեղամասում չի ծագել։ Այստեղ հաշմանդամություն ունեցող և անվասալյակով անգամ քայլակով տեղաշարժվող և ընտրական իրավունք ունեցող քաղաքացին չի կարողանա հասնել հանձնաժողովականներին, ոչ թե կհարտակ կա, ոչ հարմարեցված պայման։ Հանձնաժողովի նախագահը գոգնի նրանց դրսում։ Տեսողական խնդիր ունեցող քաղաքացիներին օգնության կհասնի հատուկ խոշորացույցը, իսկ լավ տեսնող, բայց փոքրինք ցածրահասակներն ու ոչ միայն նրանք, այլ դժվարությունների առաջ կանգնեցին։ Ընտրական օրենսգրքի համաձայն ընտրողների ընտրացուցակները պետք է փակցվեն վերջիններիս հասանելի և տեսանելի հատվածներում, կոնկրետ այս ընտրատեղամասում, եթե օրինակ Հովանիսյան Հայաստան ուզենա գտնել իր ընտրական հերթական համարը, հավանաբար պետք է կամ շատ ջան գործադրի, կամ մոտենա հանձնաժողովականներին, սպասի իր հերթին և այդ ծարբերակով իմանա։ Բարձր է խփած, դրա համար չի երևում։ Փնտրում ենք, որպեսզի գտնենք մեր հերթական համարը ընտրության համար։ Արմենու Հիմինասյան, Կարապետ Առաքելյան, Օրագից։